եթե ինքը քաղաքական գործիչ չէ։ Ինչ է նշանակում քաղաքական հետապնդում, հա։ Ինքը անհատ է, կարող ասել, չգիտեմ, բիզնեսմենի հանդեպ է ինչ-որ հետապնդում, օրինակ եմ ասում, քաղաքական հետապնդումը սա հեչ տեղին բառ չեն օգտագործում, եւ նաեւ սովորենք, որ նման անձիկ սկսում են քաղաքական հայտարարություններ անել, հետո ասել, որ այ տեսեք, ինձ քաղաքական հետապնդման են ենթարկում։ Ինչ վերաբերում է Սոլովյովին, մենք պաշտոնական մակարդակում նախորդիվ արդեն մեր գործընկերներին նաև պաշտոնական հանդիպումների ժամանակ մենք ասել ենք, որ չեն կարող իրենց խոսափող հանդիսացող մարդիկ մեր ներքին քաղաքական գործերին խառնվել, ինչը իրենց պաշտոնական դեմքերի կողմից եւս այո, ասել են սխալ է, բայց մենք զերծ ենք մնում, մենք չենք ասում, մենք նման հայտարարություններ չենք անում, այսինքն Սոլովյովին պետք է նախ իր երկրում փորձեն, այսպես ասած, գյամերը ձգել, թե չէ մենք դա կանենք։